Türkistan Hazari. Bakalım.
Londres, Dudley, sonra Galatian, bir diğer tadı Galatian, Kuzgeller, Esra'nın da Galatian, Bahçevet, Ubik, Aradiyan, Aram Adamyana,
a Melissa Kavanagh. Yes, I'm going to say one of the things. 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 Zari televizyonu çalabilir. Ne olsun ki tanıyorsun? Silahmış. Serko var. Osman mı? Ne gelene gari var. Gece. Tarpinyan. Tarpinyan. Yeah.
Nasılsınız? Կրանի չանը։ Ասաց, չես որ չի էր այդ։ Որ ավազ իչ չէ։ Որ ավազ իչ չէ։ Ey Marunde Akan Jarima, Aparakan Ashimi, Sirum Dignai, Jahed Tare, Laustre, Kinham. Մենք ամենքս ուրեմն մեր ծննդյան ուժերից, հետո գալի անց ենք գնում այս անսահոր աշխարհից, անց ենք գնում սեր ու խնդրում, գերեզմություն, գանձ ու գաղ, մահը մերն է, մենք մահինը մարդ ու գործն է միշտ անմահ, գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդաշ, երբեք դրան, օրին գործով, Ապրի անվերջ անդադար։ Չարեն է միշտապում ամեր անեց նրա չարգործին, որոշին հետ ու մեր հետ մուրախոր սիրացքին։ Ենում ես ուզում են հապացներ արդասանեն, այս մասով գիտեք սանայի վերատական է այն հայրինահաճով դրնացի, որ արգարժան աշակետի կողից մեկնակից և 3,000 Եվ այո ապտիացեք նման հայտ լողություն և եսվարով 20,000 հայտ երեխա հայտեն մասնություն անգիս ուղում, դա իսկապես հայոց տեսնի տարածման անունատապես ու եսարելի գործ ընթացեք։ Եվ երելի պետ ումայնանը մենա հետան կերելիսներ Մարետա Մարդայան։ Ձրեցությունում դրենք կարավիտենք իններորդ առատոնին։